Ներսիկ Իսպիրյանը այս երգը նվիրել է 1991-ի միևնույն օրը զոհված Սիմոն Աչիգյոզյանին, ձեդին, որը խփվեց Մարտունաշենում և ազգային հերոս Թաթուլ Կրպեյանին, որը զոհվեց Գետաշենի բնակչությանը փրկելու պահին։ Բայց այսօր Շուշիի հաղթական հոբելյանի արթիվ երգը ընծայվում է մեր բոլոր քաջերին, որ ընկան հայոց լեռների լանջերին։ Լեռան լանջին երգում է հեղինակը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ներսիկ Իսպիրյանը։ Աշպան վետային էր մեզի համար կուն մատար Եկե գնակ հայաղշիկներ հասնիկ այն պեղսիմ լերար Ասկի պաշպան վետային էր մեզի համար կուն մատար Հասանք հայոր յորդներ երկեք մեղմիք միասին Ցավիկ ծավիկ թապեք արձոք արգանդարած որ շիրիմին Ահա հասանք հայոր յորդներ երկեք մեղմիք միասին Ցավիկ ծավիկ թապեք արձոք արգանդարած որ շիրիմին Երբենք տարած իշադագին շավախ են ագտաչիկից Պեսի համար զոգնացին տաշնացության վեկաջեր Կորնիրում են Հարաբաղի ազատության մարնիգներ Պեսի համար զոգնացին Սիմոնի պես վեկաջեր Կորնաչում են Հարաբաղի ազատության մարնիգներ Եսի համար զոգնացին Թաթուլի պես վեկաջե Կորնչում են Ղարաբաղի ազատության մարդիկներ Եսի համար զոգնացին Ղարաբաղյան վեկաջե Կորնչում են Ղարաբաղի ազատության մարդիկներ Շնորհակալություն